Այս ուտեստը դու տանը հանգիստ կարող ես պատրաստել։ Պատրաստելու եմ մանգոյով եւ բազուկով հեշտ աղցան։ Ես բազուկը ճարպաջեռոցի մեջ արդեն խորովել եմ, թխել եմ, եփել եմ։ Ինչ եմ արել, ինչ են ասում։ Եվ սկսում ենք ափսեների մեջ դասավորել շերտերով։ Մանգոն, բազուկը, ահա, եւ թուրինջը։ Խենթանում եմ այս տիպի աղցանների համար։ Պարզ, հեշտ, թեթև։ Դնում եմ ռիկոտա պանիր, յուրաքանչյուրի վրա մեկ գդալ։ Համեմի թարմ տերևներ, համեմեք ձիթայուղով, կիտրոնի հյութով, աղով ու պղպեղով։ Սեղմեք զանգի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս բաղադրատոմսը ձեր ընկերոջը, իսկ ես գոհ եմ ինձանից։